Ընկերներ ջան, привет։ Ուրեմն, այսօր ուզում եմ խոսամ вообще ընդհանուր գիտելիքի մասին, սովորելու համար, գիրք կարդալու համար։ Ես մի տա վիդեո արի տեղադրի, գցեցի, որ խոսքի, չգիտեմ ով ոնց հասկացավ, ով ոնց չհասկացավ, այդ խի որ 36 տարեկանից սկսել եմ սովորել, գիրք կարդալ, չգիտեմ, հետո դիպլոմներ եմ ստացել, հիմա էլ եմ սովորում։ Մի խոսքով, տես վիդեո տեղադրի, մինչև իմը էլ թե կո, կարակ, եթե ում հետաքրքիր է, մտնեք էջս, փորփրեք, в общем, ջիգարներ ջան, գտնեք, դե աներ չէ հաներ եմ։ Շատերը կարող է ուրիշ ձև հասկացան, շատերը տենց չճանաչողները, բնականաբար, ես իմ ալ հասկացան, ճանաչողներն էլ ինձ թվում է գիտեն, որ ես իրոքից խոսքի ախպեր ջան, նենց։ Ես եմ շատ թսեն ընկուկ, ելուկ, իզյան, իյան, ֆրֆրացուկ եւ այլն, եւ այլն, այդ ձևի օբրած տղա եմ ես։ Անենց էլ չէ, որ խոսքի դժգոհ կամ ես շատ գոհ եմ իմ ընծած յուրաքանչյուր մեկ վայրկյանի համար, շատ բլագադայրա, զայետը, սենց ասուկ շնորհակալություն այդ օրերին, որ ես այսօր կամ գոյատևում եմ, ինչ կարգավիճակում գտնվում եմ, այդ օրերի շնորհիվ է։ Ես որ մարդիկ, ես էլ շատ ժամանակին, այն ժամանակներն ասել եմ, որ վայ, ժամանակ չկա, ժամանակ չկա, ժամանակս չի երիքում, նմանատիպ բաներ։ Բայց ես ասեմ ձեզ, ջիգարներ ջան, մարդը լիքը ժամանակ ունի, ինքան ժամանակ ունի, որ քնա քալում եմ, որ կորա ինքը իրանով զբաղվի։ Դա է կարևոր։ Մարդը, որ ինքը իրանով զբաղվի, ինքը իր գիտելիքին հետևա, որովհետև գիտելիքը շատ կարևոր բան է։ Այս աշխարհակում դու կողա կրիզիսներ ելնի, փող չլնի, չգիտեմ, ես իմ ինչեր, ես իմ ինչեր, ես իմ ինչեր, բայց ով որ իրա գիտելիքի վրեն տրամադրե, ժամանակա տրամադրե, շատ բան գիտի եւ այլն, եւ այլն, եւ այլն, հաստատ այդ մարդը չի կորչի այս կյանքում, ջիգարներ ջան, հաստատ ելք կգտնի, վիխտ կգտնի, հնար կգտնի, որ գոյատևա ու ապրի, չգիտեմ, նման բաներ։ Ես ասեմ ձեզ, նես չէ, որ ժամանակի առումով ես էս ձև եմ անում, լիշ բը ես իմ անով ասեմ, որ ճիշտ է երևի։ Ես 5:30 արթնանում եմ, կես ժամ տունը զնով զբաղվում եմ, էզյան, էյան, օտամ լավել, էզյան, էյան, լողնալ, մողնալ եւ այլն։ Դուրս գալում եմ, ավտոն խոդում եմ, մինչև տոքանում է, 20 րոպե քայլում եմ։ Ավտո մինչև տոքանում է, 20 րոպե քայլում եմ։ Հետո գալիս եմ, նստում եմ մեքենան, ախպեր ջան, պորտատիվ։ Նստում եմ, ես հրետքի, հիմա դրել եմ, երաժշտություն եմ լսում, ձեր համար վիդեո եմ նկարում, այտենց հավեսով ետ մենք, բայց ընդհանուր միշտ իմ, սենց ասած, մուզիկի տեղը գալիս է, ախպեր, աուդիո կնիգաներ, աուդիո գրքեր, գիտելիք, գիտելիք։ Ես 18 թվից, 2018 թվից, ուղիղ 2018 թվից մինչև օր այսօր կա էլ է օրեր, որ օրեր, շաբաթներ, հանգստանալ, մի շու էզյան, էյան չեմ լսացել, բայց այտենց основной, կարելի ասել, ամեն օր, ախպեր ջան, ես գոնե մի հատ աուդիո գիրք լսում եմ։ Օրտադիր։ Էդի ինչն ա իմ ժամանակից տոնում, ոչ մի բանը, ջիգարներ ջան, ես կա, ինչ տարբերություն, я երգ եմ լսացել, я աուդիո գիրք, ավտո մեջ նետում եմ։ Եթե խոսքի, շատ ժամանակներ այն, ես հիշում եմ էլի խոսքի, հետ էթամ, այն որ սենց հələ չի տվել ինձ սովորելուն, սենց, չգիտեմ, չի ժամանակս, իմ անձնական ժամանակս սենց ասուկ, բառադի չի իմանում, որտեղ եմ ծախսում, ինչ եմ ծախսում, այդ ձևի ապրում։ Ինչը, կամ երգի լսում, կամ, չգիտեմ, ավտոյով եթում ես, մեկ հետ պրոբկա, ներվայնանում ես, կռիվ ես անում, կամ հեռախոսը վերցում ես, տեղին, անտեղին, в общем, ժամերով բլը, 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 ալո, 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 Էդ մենը ինձի օգուտ չէր գալու։ Ինձի հələ ավելի հակառակ, ինձի խանգարում էր, ձեր ջանին ղուրբան, ինձի լիշ ես ին վրով եմ ասում, ինձի խանգարում էր։ Բայց որ գիրք, երաժշտությունը փոխարինում ես աուդիո գրքերի, խոսքի տալո բլոն փոխանցում է, փոխում ես։ В общем, կապ չունի ջիգյանա ջան, կլինի աուդիո գիրք, կլինի թե ձեր սիրած թեման կլինի։ Էդի լավ հնարավորություն է, որ ստարտն է, էլի դուք սենց ասուք սկսեք ինչ-որ մի բան անելուց։ Չգիտեմ, որ ինչ ուզում, երաժիշտը բնականաբար ինքը երաժշտություն թող լսա, էսյան, էյան, չգիտեմ, ծաղիկով զբաղվողը ծաղիկի թեմայով բաներ թող լսա։ Հասկանում եք, մեռնեմ ձեզի, ով ինչով հետաքրքրված է, այդ թեմայի մեջ շատ մնա, շատ։ Որ ինքը խոսքի հաճույք է ստանում, լսում է խոսքի, ջուգում է, ասենք, մարդիկ կան, չէ, ֆուտբոլասեր են, երաժշտասեր են, չգիտեմ, բժշկասեր են, տարբեր մարդիկ տարբեր բանի սիրահար են, բայց իրանք մասնագետը չեն դրան, բայց շատ են երազում, շատ են ուզում։ Մեռնեմ ձեզի, լուբոյ տարիքում, լուբոյ տարիքում, լուբոյ տարիքում ինչ-որ մարդը կարա հասնի իր երազանքին։ Ձեր սրտին ղուրբան։ Ընձի ինչ։ Ընձի տես պրինցիպի, ես իմ դե մարդիկ տարբեր են, տարբեր հասկացողություն, տարբեր մտածելակերպ։ Իմ համար շատ պայրատնի է, որ ես վիդեո անում, գցում եմ, լայքում են, գրում են, կոմենտ են գրում եւ այլն, մեկ մարդիկ, շատ մարդիկ կան, շատ մարդիկ կան, որ ողբեր ջան, մարդիկ ասում են, շնորհակալություն են հայտնում, որովհետեւ ջիգերն էլ ժամանակից փորձում եմ տրամադրեմ, որ ինչ որ մեկի կուշտն էլ սենց մի բան փոխվի, դեպի լավը, դեպի այդ վնուտը ներսի կայֆ, հաճույքը ստանալ։ Ձեր սրտին մեռնեմ, սո մարդկության, այ թե 95%-ը մտածում է, որ շատ փող ունեցավ, երջանիկ կլինի։ Մեռնեմ ձեզի, փողը չէ, որ մարդու երջանիկ է դարձնում։ Մարդու երջանիկ դարձնում իրա ներսի խաղաղությունն է։ Որ իրա ներսը ինքը իր հետ խաղաղ է, ինքը իր հետ, ասենց ասած, միաձայն է, ինքը իր հետ միշտ առաջ է եթում, ձեր սրտին մեռնեմ։ Բայց այդքան վիդեոներ գցում եմ, տեղադրում եմ եւ այլն, եւ այլն։ Ինչ ասեմ, մեռնեմ ձեզի։ Ոնց գիտեք, էլի տեսեք էլի։ Բայց գիտելիքը կարևոր բան է։ Ես որոշ ես արդեն 18 թվից ասում եմ, այտենց եթում եմ մինչև 26 թիվն է, ես որոշել եմ, որ մինչև կյանքի վերջի շունչն էլ պիտի սովորեմ։ Հիմա էլ էդի մեկը կմտածա ծռեր եմ, մեկը կմտածա խփնվեր եմ, մեկը կմտածա, չգիտեմ, լահանդիայի մորածը, մեկը հա մեկ մարդ տարբեր ձևի ջիգերներ ջան կմտածեն։ Այսօր ես էլ խոսքը մտնում եմ շատ էֆիրներ ու վիդեոներ եւ այլն եւ այլն։ Շատերն ինչ են անում, ձեր սրտին մեռնեմ, շատերն իրար ժամանակն են մեռցնում։ Ժամանակ է, ժամանակ ենք ասում ոսկացնում։ Ձեր սրտին մեռնեմ, ժամանակը պետք չի մեռցնել, ժամանակը պետք է օցինի տոնել, քնատել։ Ժամանակ, եթե մարդը ժամանակը մեռցրեց, դի հետագայում տարիների ընթացքում էդի շատ դաժան իրավիճակում կհայտնվի։ Ժամանակը սիրել է պետք, ժամանակը քնատել է պետք։ Պիտի մարդը հասկանա իր ժամանակն ուր դենա ծոխսում, ձեր ջանի ղուրբան։ Լավ ելիք, Աստծով ելիք, հզոր ելիք, ձեր սրտին մեռնեմ։